Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Եվ այսպես օրվա գլխավոր նորությունը քիչ առաջ դատարանը որոշեց փոխել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանքը ընտրելով երաշխավորությունը։ 5-7 երեկոյան դատավոր Դավիթ Գրիգորյանը անցել էր խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու, մարտի 1-ի գործով սահմանադրական կարգը տապալելու եւ առանձնապես խոշոր չափի կաշառք ստանալու մեջ մեղադրվող Քոչարյանը կալանավորված էր անցած տարվա դեկտեմբերի 7-ից։ Այս գործով անցնում են եւս 3 բարձրաստիճան նախկին պաշտոնյաներ՝ Սեյրան Օհանյանը, Յուրի Խաչատուրովը եւ Արմեն Գևորքյանը։ Բուն մեղադրանքի դատավարությունը դեռ չի սկսվել, քանի որ դատարանը մինչ այժմ քննում էր միակ կալանավորի Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի հարցը եւ փաստորեն որոշեց ազատ արձակել երաշխավորության դիմաց։ Ես նշեմ, որ 5-7 օրը դատարան անձամբ ներկայացել էին Ղարաբաղի ներկա եւ նախկին նախագահներ Բակո Սահակյանը եւ Արկադի Ղուկասյանը եւ երաշխավորել էին Քոչարյանի համար։ Մեղադրող կողմը սակայն շարունակում է պնդել, որ Քոչարյանը ազատության մեջ կարող է խոչընդոտել գործի քննությանը։ Դատարանը որոշեց թիվ 7 կոտորակ 0.23 կոտորակ 0.1 կոտորակ 11 քայլական գործով մեղադրել Ռոբերտ Սեփսակի Քոչարյանը 1954 թվականի օգոստոսի 31-ին Ժողովրդ Ստեփանակերտ քաղաքում ազգության քայլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Պաշտպանության կազմակերպության համուսնացած ակնի չդատված Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախագահ աշխատում է ռեդո համակարգի ուղղակի հաստատումը հաշվարված է քաղաք Երևանի Սակուրի փողոց 23.7 նկատմամբ ընտրված ապահով միջոց կառավարումը փոփոխել որպես ապահով միջոց ընտրել օգնական երաշխավորությունը դատական ստիճանը Եվ այսպես դատարանի որոշմամբ այսօր երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը կալանքից պետք է ազատ արձակվի, այժմ ուղիղ կապ հաստատենք ազգային անվտանգության ծառայության մոտ գտնվող իմ գործընկեր Նայարա Բուլղադարյանի հետ։ Նայարա, ինչ է կատարվում այդտեղ։ Խավոր մուտքի մոտ, որին հենց կից գտնվում է Երևան կենտրոն քրեակատարողական բարչությունը, որտեղ էլ պահվում է Հայաստանի երկրորդ նախագահ մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանը։ Հնարավոր է նա այս մուտքից դուրս գա կամ հետնա մուտքից արդեն Խանջյան փողոցի մուտքից դուրս գա։ Ես հիշեցնեմ, թե որ դատարանը մոտ 1 ժամ առաջ որոշում կայացրեց փոխել նախափաման միջոց կալանքը եւ հիմք ընդունել անձնական երաշխավորությունը, խոսքը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանի եւ Արկադի Ղուկասյանի երաշխավորություններին։ Այժմ առաջարկում եմ դիտել թե Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններից մեկի եւ թե դատախազության տեսակետը որոշման վերաբերյալ։ Հիմա հեկալի մեն եթե շամ խալվում արդեն գնացել է դեպի Միկուսարան։ Դատարանը կիրառեց անձնական երաշխավորություն եւ հիմա ազատ կազատվում։ Բայց արդյոք սա նշանակում է, որ հիմնավոր կասկած չկա մեղադրանքի։ Որոշումը դեռ չեն կարծացել, ընդամենը եզրափակիչ մասն են կարծացել, կիրառվել է։ Բան Ալումյան, դա նշանակում է, որ Ռոբերտ Քոչարյանը այսօր կգիշերի տանը։ Եթե տանը չգիշերի կլինի, ապա ունի դատարանի որոշում կա, խնդրեմ։ Մերտո, վերտո։ Ռեալիստական վատատեսական տարբերակներ, այո։ Հայկալում են ասում են, որ քաղաքական ճնշման փորձ կա, ինչքանով է դա ազդել դատարանի վրա կամ չի ազդել, դրա հետ կապված չեմ կարող։ Չեմ կարող։ Հիմա որոշել է փոխել խափանամիջոցը, չի նշանակում, որ ազդեցություն չի։ Մենք հարցի պատասխան ենք, ուրեմն երեկ ես իմ ասում եմ լսի ինտերվյու ժամանակ ասցիկա։ Ամենից դուխով է։
Սուլիսի ժամանակ աստիկա բատատեսական, լավատեսական սցենարներ, լավատեսական սցենարների դեպքում ընդհանրապես գործի կարճում ենք ընդհանրում, բատատեսական սցենարի դեպքում մետի անձնական գնահատականներ, անձնական երաշխավորություն, ստացանք իմ գնահատած բատատեսական սցենարը։ Հիմա կա ճնշում, թե չկա ճնշում, չեմ ուզում հիմա գնահատական տամ, մենք շարունակում ենք պնդել, որ կա ռիսկ արդարադատությանը խոչընդոտելու, մենք տեսնում ենք դա ամեն քայլի և ցանկանում ենք տեսնենք պետության գործողությունները այդ ռիսկը վերացնելու ուղղությամբ, բայց այս պահին ունենք որոշում անձնական երաշխավորությունը կիրառել։ Մոտակա ռոպեներ, 10 ռոպեներ, հա միջև հասցնենք մեկուսարան, միջև ձևակերպումը կատարվի։ Դուք ուշադրի եք այդ դատական պրոցեսին, այդ հարցի վրա էլ պաշտպանության կողմը մեծ շեշտադրում կատարեց, մենք շատ պարզ վաճառաբանություն բերեցինք այդ հարցի վերաբերյալ, որ շատ կանխատեսելի է, որ ժամանակահատվածում, երբ որ դատական ադյաններում քննարկման առարկա է հենց կալանավորման հարցը, մեղադրյալը պետք է դրսևորի կանխատեսելի վարքագիծը, այնպիսի վարքագիծ, որը ի վնաս իրեն չօգտագործվի, և սա չպետք է ծայրահեղացվի, իհարկե պաշտպանության կողմը դա օգտագործում է, դա պաշտպանական մարտավարություն է, նորմալ է պաշտպանության կողմի տեսանկյունից, բայց ընդհանուր մոտեցում այդ հարցի վերաբերյալ չպետք է մեր գնահատմամբ ելակետ հանդիսանա։ Այսինքն համոզված եք, որ գործի նրա կողմից պատշաճ վարկագից դրսևորելու բացակայությունը որևէ ինչ-որ օբյեկտիվ իրականության մեջ փաստված չէ, դա ընդամենը կանխավարկած է, և խոչընդոտելու ռիսկը դա այն գործողությունների ամբողջությունն է, որը իրենից ենթադրում է գաղտնիություն, այսինքն որևէ մեկը բաց այդ որևէ անձի նկատմամբ անօրինական ազդեցություն չի գործադրում, հետևաբար փաստել, որ այդ ընթացքում որևէ խոչընդոտելու ռիսկ առկա չի եղել կամ խոչընդոտելու հանգամանք չի եղել, դա այդպես չէ, դա ընդամենը պաշտպանության կողմը վիճարկում էր, որ դուք չեք հիմնավորել, որ այդ ընթացքում նման հանգամանք տեղի ունեցել, իսկ այդ ռիսկերը բարձր են, դրա վերաբերյալ մենք արդեն մեր տեսակետը հայտնեցինք, շնորհակալություն այսքան։ Շնորհակալություն։ Դատարանի շենքի մոտ դարձյալ հավաքվել էին երկու խմբեր, Ռոբերտ Քոչարյանի համակիրները և նրան քննադատողները, իրավիճակը բավական լարված էր, այս երկու խմբերի միջև ոստիկանական շարքեր էին կանգնած, անգամ բերվել էին լրացուցիչ զորքեր, և չնայած որոշումը արդեն Ռոբերտ Քոչարյանին կալանքից ազատ արձակելու կայացվել է, մարդիկ դեռ շարունակում են դատարանի մոտ հավաքված մնալ, այստեղ մեկ այլ դատավարություն է սպասվում, բայց այժմ առաջարկում եմ ուղիղ կապ հաստատենք իմ գործընկեր Արտակ Խուլյանի հետ և նրանից տեղեկանանք առաջին արձագանքը, թե ինչպես արձագանքեց հավաքված այս երկու խմբեր, ինչպես արձագանքեցին դատարանի որոշմանը։ Տաթևիկ, ինչպես արդեն նշեցիր, մեր նկարան խումբը գտնվում է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի առջև, որտեղ այսօր մինչ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի վերաբերյալ որոշման հրապարակումը, այստեղ բազմաթիվ ժամեր առաջ բազմաթիվ քաղաքացիներ էին հավաքվել, նախորդ դատական նիստերի օրերի համեմատ այսօր բավականին բազմամարդ էր տարածքը երկու կողմերից, սակայն նկատելի էր նաև, որ ընդդեմ Քոչարյանի ակցիայի մասնակիցները այսօր ավելի շատ էին ակցիայի մասնակիցները, այստեղ բավականին ուժեղ վերահսկողություն էր իրականացնում ոստիկանությունը, չնայած լարվածությունը տարածքում արդեն անցել է, սակայն դեռևս ոստիկանները այստեղ են, հիշեցնեմ, որ տարածք բերվեցին երկու ոստիկանական ավտոբուս, 4 բեռնատար մեքենա, բավականին ուժեղ վերահսկողություն էր իրականացվում, երբ որոշումը հրապարակեց դատարանը Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի վերաբերյալ, այստեղ բավականին կրկին լարվեցին Ռոբերտ Քոչարյանի դեմ իրականացնող ակցիա իրականացնողները, բավականին լարվեցին, փոքրիկ բախում տեղի ունեցավ ոստիկանության և այդ քաղաքացիների միջև, և նրանց մեծ մասը տարածքից հեռացան, և նրանցից շատ քչերն են այստեղ մնացել, իսկ իմ հետնամասում այստեղ հետևի հատվածում կանգնած քաղաքացիները Քոչարյանի աջակիցներն են, ինչու են նրանք այստեղ դեռևս, չնայած որոշումն արդեն հրապարակվել է, պարզապես եւս մեկ դատական նիստ կա եւ Քոչարյանի հետ է կապված այդ դատական նիստը, թիվ 5 հեռուստաընկերության տնօրեն սեփականատեր Արմեն Թավադյանի խափանման միջոցի վերաբերյալ դատական նիստը ռոպեներ անց կմեկնարկի, հիշեցնեմ, նրա նկատմամբ քրեական գործ է հարուցվել Վարդգես Գասպարին հարվածելու համար, նշեմ, որ Տաթևիկ
նիստ որոշման հրապարակումից հետո այստեղ լարվեցին կրքերը եւ տարածքից դատանից դուրս եկան Ռոբերտ Քոչարյանի երկու որդիները Լևոն եւ Սեթրա Քոչարյանները, նրանք պատասխանել են մեր հարցերին, այժմ առաջարկում եմ հետեւել լսել թե ինչ են ասել նրանք։ Քոչարյան, ինչպես եք մեկնաբանում դատարանի որոշումը? Շատ արդար որոշումա։ Այո, ամբողջությամբ բավարարեց, շնորհակալություն։ Ռոբերտ Քոչարյանի Պարոն Քոչարյան, ինչպես եք մեկնաբանում դատարանի որոշումը? Արդյոք բավարարեց ձեզ? Այնքանով է բավարարել, որ հայրս հիմա պետքա դուրս լինի, բնականաբար այդքանով բավարարում է։ Երևի ինչ որտեղ, այո, հաշվի առնելով նաև երաշխավորությունները, կարծում եմ շատ բան կլիներ։ Դե ասացին, որ դա է։ Ասացին, հա, որ ոնց որ թե դատարը հայտարարեց, որ երաշխավորության բանը վա հիմքում։ Ինչ այդ պաշտպանները հայտարարում էին, որ դատարանների վրա ճնշումներ կան։ Հիմա այս որոշումը ինչի մասին է։ Շարունակությունը տեսնենք, ժողովուրդ, process չի վերջացել, գիտեք, հիմնական դերնելու է, ինձ ո՞մ ավել է այդտեղ հասկանանք, ճնշումները կա, չկա եւ մնացածը։ Լավ։ Արդեն այն, որ հայրս այսքան ժամանակ նստած էր, մենք համարում ենք, որ դա ապօրինի երողակի։ Իրանց կասեմ, մի քիչ չեմ հասկանում չարության իմաստը, այսինք մի բանը գալիս էս մի մարդու պաշտպանելու, ինչ որ բան չլինի, ասենք դուրս գազացության մեջ, մի բանը գալ, այդ պաստառները պահելու, չեմ հասկանում իմաստը, այսինքն հասկանալով որտեղից է ուղղորդվում, հասկանում ենք ինչա կա, այսինքն մեղադրում են ինչ, ով է ասում, որ ինչ կլինի։ Պարոն Քոչարյան, դու հանդիպելու ես։ Հարգելի դատարանի մոտ էր այսօր նաև Վարդգես Գասպարին, քաղաքացիական ակտիվիստ, ով ակտիվորեն նաև հետևում է այս դատավարությանը, և այժմ լսենք նրա արձագանքը դատարանի որոշմանը։ Այս որոշումը սպասելի էր, թե անսպասելի, անսպասելի էլ չէր, որովհետև իրավիճակը, եթե նայենք երկու նժարների վրա, մի կողմում հանրային այնուամենայնիվ ոչ համատարած զգայնություններ էս հարցում, այստեղ էին այնուամենայնիվ, այստեղ լինելն էլ թերևս համարենք ոչ որոշիչ, բայց այնուամենայնիվ այն հանրային համատարած զգայնությունը մի քիչ պակասում էր իմ կարծիքով, իսկ մյուս կողմում, նժարի մյուս կողմում կա Ռոբերտ Քոչարյանի ոնց որ փաստացի անսահմանափակ նյութական ռեսուրսները եւ առկա է այս ագրեսիվ մասան, որը կարող է քաղաքացուն այլ կարծիք ունենալու համար, ուրեմն ընդամենը բռնության ենթարկել եւ չարժանանալ համապատասխան համարժեք վերաբերմունքի չարժանանալ, եւ դա արդեն կարելի է հաշվի առնելով մեր դատարանների եւ դատավորների ի վերջո շահագրգռությունները, նվազագույնը այնա, որ տվյալ իրավիճակում անշարժ անփորձանք ինչ որ բան դիրք գրավեն։ Համենայն դեպս այսօրվա դրությամբ ինքը այս դատավորը, որ կայացրել է այս որոշումը, չեմ կարծում, որ այսպես ասած ինչ որ ինքը պատժվելու է դրա համար, պատասխանատվության է ենթարկվելու, իսկ եթե կայացներ հակառակ այլ վճիռ, Քոչարյանին թողներ, խափանման միջոցը թողներ անփոփոխ, շատ, այսինքն դա լուրջ անվտանգության խնդիրների առջև էր կանգնած, եւ ինքը կարող էր, դա իր համար շատ թանկ նստեր, դրա համար իմ գնահատմամբ առանձնապես օպերատիվ տեղեկություններ պետք չի, որ իմանայինք, օրինակ
ինքը ինչ ան լինելու իր հետ, ինքն կյանքի ինչ վտանգ է իրան, կյանքի եւ առողջության ինչ վտանգ է իրան սպառնալու, դա օպերատիվ տեղեկատվություն պետք չի, ընդհանրապես վերլուծական տեղեկությունը բավական է, որ եթե քաղաքացու նկատմամբ այդպես է լինում, դատավորի նկատմամբ որևէ պատճառ չկա, ավելի խիստ բաներ չպատահեն։ Քոչարյանը լինելով ազատության մեջ լրջորեն իմ կարծիքով կազդի քննության ընթացքին եւ ինքը նորից այդ արդարությունը հետ կմղվի։ Այսօր դատարանի շենքի մոտ էր եկել նաև նախկին պատգամավոր հանրապետական կուսակցության մամուլի խոսնակ Էդուարդ Շարմազանովը, լսենք նրա այդ հարցազրույցից մի հատված։ Ես միշտ հանուն եմ, հանուն ազատության։ Եվ որ կողմի վրա եք դու կանգնելու։ Ես կանգնելու եմ այնտեղ, որտեղ ազատությունն է։ Իսկ որտեղ է ազատությունը։ Ազատությունը այսօր ժամը 4-ին ազատ արձակել Ռոբերտ Քոչարյանը։ Այսինքն եկել եք աջակցել Քոչարյանի աջակիցներին։ Դուք ձեզ համ ես եկել եմ աջակցել ինքս ինձ, որովհետև առաջին քաղաքական գործիչն եմ եղել Հայաստանում, որ Ռոբերտ Քոչարյանին անվանել են որպես համայն որպես քաղաքական բանտարկյալ։ Դա դուք եք ավարտել։ Իմ այստեղ ներկա լինել է բացառապես որպես Էդուարդ Շարմազանով, եւ ես եկել եմ աջակցել Արցախի առաջին նախագահին, Հայաստանի պետության երկրորդ նախագահին, աջակցել արթարությանը, եւ որևէ մեկի դեմ չեմ։ Ես իմ հայրենիքում ի տարբերություն շատ մարդկանց երբեք ոչ հակառակորդել, ոչ էլ թշնամիներ ունեմ։ Ես միշտ ազատության ու արթարության կողմն եմ։ Ազատություն Ռոբերտ Քոչարյանին։ Հուսակցությունում ինչպիսի վկայմայի մասին, որ նաև հանրապետական կուսակցություն է աջակցում։ Հանրապետական կուսակցությունը մեկ անգամ չէ, որ հայտարարել է, որ Ռոբերտ Քոչարյանը քաղաքական բանտարկյալ է։ Ես հիշեցնեմ, որ այսօր դատարանի որոշմամբ փոխվել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը, կալանավորումը փոխարինվել է երաշխավորությամբ եւ սպասվում է, որ քիչ անց Ռոբերտ Քոչարյանը պետք է ազատ արձակվի կալանքից եւ այժմ ուղիղ կապ հաստատենք իմ գործընկեր Նայրա Բուլղադարյանի հետ։ Իսկ ավտոմեքենաներով շքամուտքից չի ստացվում։ Դրա համար այնտեղից մտել էին մեքենաներով եւ մեքենաներով այն մյուս կողմից դուրս եկան։ Ես էլ էի կարծում, որ իմ պատկերացմամբ էլ մեքենաները այստեղ պիտի գային, ինքը այստեղից դուրս գար, դրա համար ես այստեղից էլ միասին սպասում եմ։ Արդեն դատանի որոշումը նշանակում է, որ ամբողջ դատաքննության ընթացքում Ռոբերտ Քոչարյանը պետք է ազատության մեջ լինի, դա արդյոք այսպես համանապարկում է դատախաղության հնարավորությունը ողոքարկելու։ Դուք ճանոթ եք դատավորը եզրափակիչ մասը հնարապարակեց։ Տեսեք, ես ճանոթ եմ օրենքին։ Օրենքը այս որոշումը ողոքարկելու հնարավորություն չի տալիս։ Հիմա հիմա չգիտեմ ինչ որ ես դիրեք իմանա։ Օրենքը չի նախատեսում այս փուլում կայացած որոշումների ողոքարկում։ Բայց այստեղ դատախազը հայտնեց։ Արդեն ասեցին, հա, արդեն ասեցին ինձ լրատվամիջոցներից ձեր գոլեգաները, որ դատախազներից մեկը հայտարել է, որ պատրաստվում են ողոքարկել։ Ես կարծում եմ, դա դատախազության հերթական ոչ օրինական քայլը կլինի ես գործով, ես արդեն չեմ զարմանա ցանկացած բնույթի ոչ օրինական քայլերի, այդվում նաև եթե հանգարց ողոք ներկայացնեն։ Բանան Ալոմյան, եթե այս պայմանությամբ արդեն Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ է, նա դատարելու է պնդել, որ իր նկատմամբ քաղաքական հետապնդումը իրականացնա։ Դե այդ ես հիմա պարոն Քոչարյանի համար ոնց ասեմ, պարոն Քոչարյանի փոխարեն ես ոնց կարող եմ ասել, թե ինքը ինչ է ասելու։ Սա հիմք է ենթադրելու, որ նրա նկատմամբ չկա քաղաքական։ Չէ, որովհետև այն ինչ որ մենք ասում ենք, ի հիմնավորումը նրա, որ քաղաքական հետապնդման է ինքը ենթարկվում։ Այն հիմնավորումները, որոնք մենք բերել ենք այդ կապակցությամբ, դրանցից որևէ մեկը չի դադարել գոյություն ունենալ։ Ուղղակի քաղ բանտարկյալ արդեն դժվար է ասել այս պահին, որտեվ այս պահին բանտարկյալ չի։ Բայց հա, մի ժամ առաջ բանտարկյալներ ու քաղ բանտարկյալներ, հիմա արդեն կարելի ասել քաղաքական դրդապատճառներով հետապնդվում է, քրեական հետապնդման է ենթարկվում այս պահի դրությամբ։ Բայց Ղուկասյանի պատոս Սարգսյանի հանդիպումներով իմ հանդիպումներով։ Բայց ես պարոն Քոչարյանի փոխարեն ոնց ասեմ։ Չէ, իրեն էլ ես կարծում եմ, եթե այն մարդիկ, ովքեր անցած անգամ խոչընդոտեցին, որ ասուլիսը տեղի ունենա, եթե որ եթե երաշխիքներ կլինեն, որ
այդպիսի խոչընդոտողներ ու խոչընդոտներ չի լինի, հնարավոր է, որ պարոն Քոչարյանը ձեզ հետ ուզի շփվել և ձեր հարցերին անձամբ պատասխանել։ Հիմա հաստատ չասեմ, բայց եթե երաշխիքներ կլինեն, որ այն խուլիգանությունը, որ այն ժամանակ տեղի ունեցավ, այլևս տեղի չունենա, ապա չի բացառված, որ դուք կարողanak անձամբ իրեն ձեր հարցերը ուղղել, իսկ եթե հանկարծ այդ չլինի, դուք կարող եք միշտ մեր միջոցով պարոն Քոչարյանի կարծիքը իմանալ այսքան այն հարցի մասին։ Ես ուզում եմ մեկն ասել Քոչարյանը դեպի Խանջյանի մուտքը նկատում եք, դուք կարող եք որ ուղղությամբ է գնացել։ Այս ես չգիտեմ որտեղ գնացել, ինձ ինքը չի ասում ուրակնում, որտեղ էլ չի կարիք չկա։ Պարոն Արմյան, մոտ 1 տարի է Ռոբերտ Քոչարյանը Հայաստանում է, հա, որտե՞ղ։ Չէ, մոտ 1 տարի չի, ասեմ հուլիսի 25-ին կամ 26-ին ինքը վերադարձավ Հունաստանից։ Իսկ պակաս այս ընթացքում նա Սերժ Սարգսյանի հետ որևէ անգամ հանդիպել է կամ հանրապետական կուսակցության ներկայացուցիչներին բացառել։ Ես չգիտեմ, բայց ես չգիտեմ հանդիպել է թե ոչ։ Եթե այդ հարցը ձեզ իրոք ասենք կարևոր կթվա, ես ձեր հարցը կփոխանցեմ եւ եթե պատասխան լինի, ապա կարող եմ ձեզ պատասխանել փոխանցել։ Ամեն ինչ շատ թափանցիկ է այս առումով, էլի, այսինքն ես որ ձեր հարցին հիմա չեմ պատասխանում, զուտ որտեղ չգիտեմ։ Իսկ Արցախ այցելելու իրավունք ունի ինքը Հայաստանից։ Ես կարծում եմ այո, բայց ամեն դեպքում յուրաքանչյուր Արցախ այցի դեպքում մենք այնուամենայնիվ դատարանին տեղյակ կպահենք այդ մասին, որտեղ մա բարի իրականացնող մարմինը դատարանն է, տեղյակ կպահենք այցելության մասին եւ տեղողության մասին եւ գտնվելու վայրի ներողություն գտնվելու վայրի մասին։ Պարոն Ալյան, ասում եք քաղաքացի, բայց եթե դատարանը թույլ կտա, միջազգային իրավունքը կոնկրետ սահմանում է քաղաքացիալ քաղ բանտարկյալ, բայց այսօր միջազգային ատյաններից որ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան օրինակ հստակ սահմանում է որն է քաղ բանտարկյալ։ Չէ, դուք մոլորության մեջ եք, եվրոպական կոնվենցիան դա չի սահմանում, բայց ԵԽԽՎ բանաձև կա, այո, որտեղ որ դա որոշում չկա միջազգային կառույցից, որ այս պահի դրությամբ, հա, չէ, այդ որոշումները գիտեք ոնց է, այնպես չի, որ սկզբից որոշումն է լինում, հետո պաշտպաններն են սկսում դրա մասին խոսել, հակառակն է լինում, միշտ։ Պաշտպանները դա ասում են, հետո ապացուցում են, հետո այդ կառույցները ընդունում են, որ դա քաղաքական հալածանք է։ Հիմա մենք այդ ճանապարհի առաջի փուլում ենք, պաշտպանները դա փնդում են։ Վաղը, դա վաղը ասելով մոտ ժամանակները հուսով եմ դա կքննարկվի եւ հետո արդեն կլսենք նրանց մտածումները։ Պարոն Ալյան, այսպեսի մի հարց, քանի որ Ռոբերտ Քոչարյանը ըստեյության իր ելույթներում անդրադառնալով տեղի ունեցածին մարտյան այդ իրադարձությունների, ըստեյությանը չընդունելով որ ինքը առնչություն է այդ մահվան հանգամանքների եւ դեպքերի հետ։ Ընդ որում նկատենք, որ ՀԿՑ-ն էլ չի ասում, որ ինքը առնչություն ունի։ Խնդրեմ, հա։ Բացի Ռոբերտ Քոչարյանից նաև էլի մեղադրյալներ կան եւ կոնկրետ պաշտպանության նախկին նախարարը։ Արդյոք չեմ ասում հարցնում Քոչարյանը, եթե գիտեք խնդրում եմ դա այլ ասեք, արդյոք դուք որպես փաստաբան եւ որպես իրավաբան այդ մահվան հանգամանքներում տեսնում եք Հարությունյանի մեղքի բաժինը կամ մյուսների։ Որովհետեւ նայեք, սովորաբար ասում են սպանել են։ Ո՞վ է հրաման տվել։ Իհարկե դրանք սպանություններ են։ Բայց հլա պետք է պարզել ով է սպանել, ով է ձկանը սեղմել, ով է այդ հարվածը հասցրել, հետո ասել հրամանը որ կողմից է տրվել, այդ ով որ դա արել է, որ կողմից է, բարիկադներից որ կողմում է ինքը եղել։ Հիմա ինչ որ մի սենց ապրիորի տեսակետ կա, որ դրանք բոլորը կառավարական ուժերի կողմից են սպանվել, այդ բոլոր սպանությունները իբրև թե տեղի են ունեցել կառավարական ուժերի կողմից, այդպիսի մի հատ իրականության հետ ոչ մի աղերս չունեցող վարկած է 10 տարի պատտվում, 11 տարի, եւ հիմա ասում են դե արդեն ուրեմն ոստիկանների կամ զինված ուժերի կազմում գտնենք նրանց, ովքեր են դա արել, իսկ եթե չգտնենք, ուրեմն ամբողջ մեղավորը Քոչարյանն է, պաշտպանության նախարարն է եւ այլը։ Իսկ ես ասում եմ ոչ, մի տարի արդեն, մի տարուց ավել է կարելի այդ բոլոր հարցերի պատասխանները գտնել, եթե ոչ 10 հոգու, գոնե լավ մի հոգու վերաբերյալ։ Բայց ցուցառնեց որևէ մեկին սպանության մեղադրանք կամ զենք իրարել մեղադրանք չի առաջադրվել, չէ՞, 10 տարվա Սերժ Սարգսյանի իշխանության նախարար։ Չի, միրոկա, դուք ինչ եք ասում։ Չէ, մենք ճիշտ չէ, ձեր ինֆորմացիան ճիշտ չէ։ Սպանության մասին, սպանության մեղադրանք։
առաջադրել։ Էսեք, սպանության մեղադրանք, ես ասում, մինչև հիմա սպանության վերաբերյալ որևէ մեկին մեղադրանք չի առաջադրվել։ Եվ մենք ասում ենք, որ գլխավոր հարցը այստեղ հենց դա է, որ մինչև հիմա սպանության մեղավորները գտնված չեն։ Հիմա դուք իմ ասած ինձ հետ եք տալիս, ես էլ եմ ասում, մինչև հիմա սպանության մեղավորներից մեկը գոնե պարզված չի։ Դե դուք կասկածի տակ եք դնում, պարոն Ալոմյան, որ կառավարական ուժերի կողմից է սպանվել, բայց չկա նաև հակառակը, որ ցուցարարներից որևէ մեկին, այսինքն ցուցարարների մոտ նույնիսկ այդ ժամանակ զենք չի, չէ՞, հայտնաբերվել մարտի 1-ի օրը։ Չէ, դուք մոլորության մեջ եք, նորից մոլորության մեջ եք։ Հայտնաբերվել է մարտի 1-ի։ Իհարկե մարտ կա դատված, մարտիկ կան դատված, նա դուք նայեք զենքի դարման մասերը, հա՞։ Այո։ Բան ալում է, դուք նա գնացեք նայեք դա, չէ՞։ Մեր ելույթի մեջ այնտեղ ելույթը հիմա ոնց է ես տվել։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում էինք Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հայկ Ալոմյանի հետ, ով րոպեներ առաջ ասաց, որ իրեն հայտնեցին Ռոբերտ Քոչարյանի անվտանգությունից, որ Ռոբերտ Քոչարյանը մյուս մուտքից, Խանջյանի հատվածից արդեն դուրս է եկել եւ հեռացել է Երևան կենտրոն քրեակատարողական վարչությունից։ Այն, որ մենք սպասում էինք, որ թե այս կողմում, թե Խանջյանի կողմում մենք ունեինք գործընկերներ, որոնք սպասում էին նրան տեսանկարահանել, ստացվում է, որ չի հաջողվել ոչ ոքի ֆիքսել դա, որովհետև անվտանգության, նրա անվտանգության ծառայությունը նրան Փաստորեն Սարոմյանի արդեն այդ տարածքից տարել է։ Եվ հիշեցնեմ, ինչ տեղի ունեցավ այսօր Երևանի ընդհանուր իրավասության դատարանի ավան եւ նոր նստավայրը, դատավոր Դավիթ Գրիգորյանի նախագահությամբ որոշում կայացրեց փոխել Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանքը եւ ընտրել անձնական երաշխավորությունը։ Անձնական երաշխավորություն էին տվել Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանը եւ նախկին նախագահ Արկադի Ղուկասյանը։ Օրեր առաջ նրանք եկել էին դատարան եւ դատարանին վստահեցրել, որ երաշխավորում են, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը գտնվի ազատ ության մեջ եւ երաշխավորում են, որ նա ազատության մեջ կդրսևորի պատշաճ վարքագից։ Միևնույն ժամանակ վճարել էին 500 հազարական դրամ, ընդհանուր 1 միլիոն դրամ Ռոբերտ Քոչարյանի ազատության համար։ Եվ փաստորեն դատավոր Դավիթ Գրիգորյանը, որը ամիսներ առաջ հրաժարվել էր քննել Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի հարցը, եւ հենց այդ պատճառով Ռոբերտ Քոչարյանի փաստաբանները նշում էին, որ նա չի կարող բունդատական գործընթացը քննի, այսօր այսպիսի որոշում կայացրեց։ Հայկ Ալոմյանը քիչ առաջ նշեց, որ ճիշտ է, նման որոշում է կայացրել, բայց իրենք շարունակում են պնդել, որ Ռոբերտ Քոչարյանը քաղաքական հետապնդման է ենթարկվում, եւ այս որոշումը դա չի նշանակում, որ այլևս քաղաքական հետապնդման չի ենթարկվում, որովհետեւ իրենք այլ բան էին ուզում, իրենք պարզապես ուզում էին, որ ոչ միայն կալանքը փոփոխվի, այլ ընդհանրապես քրեական հետապնդումը դադարեցվի, շարունակելով հայտարարել, որ Հայաստանի երկրորդ նախագահը չի տապալել սահմանադրական կարգը 2008-ի մարտյան իրադարձությունների ժամանակ, ինչպես նաև չի վերցրել առանձնապես խոշոր չափերով կաշառք։ Խոսքը վերաբերում է գործարար Սիլվա Համբարձումյանի կողմից Սամվել Մայրապետյանին, գործարար Սամվել Մայրապետյանին տարիներ առաջ փոխանցած կաշառքին, որը ըստ նախաքննական մարմնի Սիլվա Համբարձումյանը տվել է, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը եւ մյուս իշխանության ներկայացուցիչները չխոչընդոտեն նրա բիզնեսին։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանները այս պահին չեն ասում, թե դատավոր Դավիթ Գրիգորյանը մասնավորապես ինչպես է հիմնավորել իր այսօրվա որոշումը, նշեցին, որ կծանոթանան այդ որոշմանը եւ առաջիկայում կանդրադառնան այդ որոշմանը, նաեւ շեշտեմ, որ Հայկ Ալոմյանը նշում է, որ Շնորհակալություն Նայրա, Նայրա Բուղադարյանն էր հաղորդում, եւ փաստորեն Ռոբերտ Քոչարյանը արդեն մեկուսանից մեկնել է, լրագրողներին այդ պահը ֆիքսել չի հաջողվել։ Այժմ տեղափոխվենք դատարան, նոր-նորքում գտնվող նույն այդ դատարանը, որը կայացրեց Ռոբերտ Քոչարյանի կալանքի հարցով որոշում, այնտեղ քննվում է մեկ այլ դատ Արմեն Թավադյանի գործով, թիվ 5 հերոստալիքի սեփականատեր եւ նրա կալանքի հարցը փաստորեն պետք է քննի։ Այժմ այնտեղ աշխատում է իմ գործընկեր Մարինե Խաչատրյանը։ Մարինե, ինչ նորություն։
Ողջույն Տաթև, այո, հենց նույն Երևանի ընդհանուր իրավասության դատարանում այս պահին քննվում է 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանի գործով խափանամիջոցի քննությունը, նրան Վարդգես Գասպարի քաղաքացիական ակտիվիստ Գասպարի գործով 3 երեկոյան մեղադրանք առաջադրվեց քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասով, խուլիգանություն, որը կատարվել է զենքի կամ որպես զենք օգտագործվող առարկայի գործադրմամբ, հիշեցնեմ մայիսի 13-ին Ռոբերտ Քոչարյանի գործով դատավարության ընթացքում դատարանում հենց միջադեպ տեղի ունեցավ Վարդգես Գասպարի և Ռոբերտ Քոչարյանի աջակիցների միջև, խլեցին Վարդգես Գասպարի պաստարը, փաստո ինչպես նաև նրան շշով հարվածեցին, ըստ տեսանյութերի նրան շշով հարվածում է փաստոն հենց նույն 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանը, երեք նրան երբ մեղադրանք առաջադրվեց, Արմեն Թավադյանը անհասկանալի համարեց այդ մեղադրանքը, ասաց, որ ըստ էության չի ընդունում այդ մեղադրանքը, ասաց, որ չի ճանաչում այդ մարդուն, այսինքն Վարդգես Գասպարին։ Այս պահին դեռևս շարունակվում է խափանման միջոցի քննությունը, երեք նախաքննական մարմինը միջնորդել էր խափանման միջոց ընտրել կալանավորումը, այստեղ են դեռևս շարունակում մնալ Ռոբերտ Քոչարյանի աջակիցները, ես նշեմ նաև, որ վաղ առավոտից այստեղ էր նաև 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանը, նա շարունակում էր աջակցել Ռոբերտ Քոչարյանին, ըստ էության թերևս այսքանը Տաթև, դեռևս փաստաբան դուրս չի եկել և մենք դեռևս տեղյակ չենք, թե ինչ որոշում կայացվեց Տաթև։ Շնորհակալություն Մարինե, Ազատությունը հետևում է իրավիճակին, ես ձեզ այժմ հրաժեշտ եմ տալիս, Ազատության լրատվականը եթերում կլինի ժամը 6-ին, մինչ այդ ժամը։